Բարի լույս ելնելներ։ Այսօր շաբաթ օր է եւ հայ արաքելական եկեղեցին հաշտակում է Կոստանդնուպոլսի Սուրբ Ժողովի 150 հայրապետներին։ Այո, այսօրvanից տոնական իմաստով խորհրդով մենք մտնում ենք մեծ պահկի շրջանի մեջ, որովհետեւ արդեն վաղը բումբարեկենտանն է եւ մեծ պահը սկսվում է պահեցողության առումով երկու շաբաթյօրվանից։ Բայց այսօր մենք հիշատակում ենք Կոստանդնուպոլսի Ժողովի հայրապետերին եւ հետեւյալ ընթերցումը ունենք կապված այսօրվա խորհրդի հետ։ Դրա համար ասում եմ ձեզ, ամեն մեղք եւ հայոյանք կներվեն մարդկանց, բայց հոգուտը հայոյանքը չպիտի ներվի։ Եվ ով որ մարդու ворդու դեմ խոսք ասի, նրան պիտի ներվի, բայց ով ասի սուրբ հոգու դեմ, նրան չպիտի ներվի։ Ո՞չ այս, այս աշխարում եւ ո՞չ այլ անդերսյալում։ Սիրելիներս, ամեն ինչից առաջ բոլոր դեզերական ժողովները ժողովների որոշումները Սուրբ Հոգու ներկայությամբ մեջ տեղի ունենալիք եւ կատարվելիք որոշումներ են այս է պատճառը որ հիշադակում են նաեւ Սուրբ Հոգու հետ կապված խնդիրը բայց ինչու է Տեր Հիսուս Քրիստոս ասում որ բոլոր մեղքերը կներվեն բայց Սուրբ Հոգուտեմ հայությունը չներվի որովհետեւ Սուրբ Հոգին է մեր կյան կյանքը լցնում կյանք, եւ այն կյանքի նկատմամբ որ մարդը ունի հարգանք, ուշադրություն, խնամք ու գոկատարություն դա նշանակում է, որ նա գնահատում է Սուրբ ոգու ներկայությունը իր կյանքի մեջ։ Իսկ այն մարդիկ, ովքեր ուղագյորեն մերժում են այդ կյանքը, տարատեսակ խնդիրներով, տարատեսակ միջոցներով փորձում են այդ կյանքը վնասել, ուղագյորեն փորձում են մերժել Սուրբ ոգու ներկայությունը իրենց կյանքում։ Այսօր մենք քրիստոնյաներս ապրում ենք, շնչում ենք, խոսում ենք, գործում ենք Սուրբ ոգով նայ մեզ ձից կորում նայ մեզ տալիս այդ էներգիան ապրելու համար այս կյանքը եւ եթե մենք որեւեvæ վարգյան կասկածենք սուրբ ոգու ներգայությամբ մենք աններելի մեղքի մեջ ենք ընկնելու այնպես որ արդյուն պայենք մեր միտքը աղոթքը ուղենք սուրբ ոգուն որբիսի մեր բոլոր որոշումները լինեն իմաստությամբ խոնարհությամբ եւ վստահությամբ եւ պիտի տեսնենք սուրբ ոգով առաջնորդվողը իրապես հասնում է հավիտենական կյանքին աստված օրդնի ամենքիս